Չնայած Ռուսաստանում ընթացող ֆուտբոլային մեծ տոնակատարությանը, Արևելյան Ուկրաինայում շարունակվում է պահպանվել լարվածությունը։ Դոնեցք քաղաքն ապրում է ռազմականացված գոտուկանուններով, երեկոյան ժամերին բնակչության տեղաշարժը սահմանափակված է։ Քաղաքից դուրս շարունակվում են պաշտպանական գծի ամրապնդման աշխատանքները։ Ինչպես ասում են, եթե ցանկանում ես խաղաղություն, պատրաստ եղիր պատերազմի։ Արևելյան Ուկրաինայում ռազմական հակամարտությունն այդպես էլ վերջնականապես չի դադարել։ Այստեղ մշտապես գրանցվում են զինադադարի խախտման դեպքեր, որոնք արձանագրվում են ԵԱԿ-ի դիտորդների կողմից։ Անցած շաբաթ մենք գրանցեցինք զինադադարի խախտման ընդհանուր հաշվով 7400 միջադեպ։ Դա 20%-ով ավելի է նախորդ շաբաթվա համեմատ, և դա ներառում է նաև ծանր զինատեսակների կիրառում։ Դիտորդները նշում են, որ երկու կողմերն էլ խախտում են զինադադարը, հավելելով սակայն, որ խախտման միջադեպերի մեծ մասն իրականացնում են ռուսաստանամետ զինյալները։ Նրանք տեղեկացնում են, որ հունիսի 15-ին ռուսաստանամետ ուժերը կրակ են բացել դիտորդական առաքելության կողմից օգտագործվող անօդաչու սարքի ուղղությամբ, որը զննում էր իրականացնում 2014 թվականին այստեղ մալազիական ինքնաթիռի խոցման գոտում։ Հիշեցնենք, որ 2015 թվականին կնքված Մինսկյան համաձայնագիրն այդպես էլ կյանքի չկոչվեց։ Ռուսաստանի, Ուկրաինայի, Ֆրանսիայի և Գերմանիայի արտգործնախարարների վերջին հանդիպումը տապալ և կողմերը չեկան համաձայնության ՄԱԿ-ի խաղապահ ուժերի տեղակայման հարցում։ Մի շարք հարցերի շուրջ շատ հեռու ենք համաձայնությունից։ Դրանք են, ինչպիսի մանդատ պետք է ունենան խաղաղապահները, ինչպես պետք է դրանք ձևավորվեն և ինչ սահմաններում պետք է գործի նրանց լիազորությունը։ Այսպիսով ուկրաինական հակամարտությունը մնում է չկարգավորված և պատերազմն աստիճանաբար մոտենում է։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։